Հայաստան» կուսակցության անդամ Հարություն Մնացականյանի հետ։ Պարոն Մնացականյան, արդեն մոտենում է ընտրության օրը, ամփոփելով ձեր ընտրարշավը, ինչ արդյունքներ եք արձանագրել և հաղթանակի մասին տարբեր ուժեր են խոսում, ձեր վստահությունը որտեղից է։ Հիշում եք օգոստոսի 28-ին, որ նոր ձևավորում էր մեր շարժումը, մեր ձևով շարժումը, որ 14-15 հոգի ենք, լրագրողները մոտեցան, ցենց սկեպտիկորեն ասեցին՝ ինչ մարգինալ ուժ եք, բան, ասեցի՝ դե կտեսնեք։ Հիմա տեսնում եք մեր ուժը ինչքան է աճել, ինչքան ենք ընդարձակվել ու գնում ենք վստահ քայլերով դեպի հաղթանակ։ Ու համոզված ենք, մենք 10 ամսում արել ենք անհնարինը, որը ոչ մի քաղաքական ուժի մոտ չի ստացվել վերջին տարիներին։ Ու այդպես էլ շարունակելու ենք։ Քաղաքացիների տրամադրությունը ինչպիսին է այս վերջին օրերին, հատկապես երբ քարոզչական պրեսինգի տակ են, փաստացի հատկապես իշխանությունների կողմից։ Տեսեք, այդքան կեղծ տեսանյութեր, կեղծ ձայնագրություններ, ամեն ինչ անում են, որ մեր դեմ կարողանան որոշակի բացասական ֆոն ձևավորել։ Դա կարելի ասել կամ չի ստացվում, կամ ստացվում է իրանց մոտ մասամբ։ Ու ես շատ ուրախ եմ, որ մենք արդեն հասնում ենք վերջնակետին ու 7 օրից կտեսնենք արդյունքները։ Կզգաք մեր ուժը։ Շնորհակալ եմ։ Հարգելի հետևողներ, մեր զրուցակիցը «Ուժեղ Հայաստան» կուսակցության։